Ես հենց այսօր դիմում եմ գրում եւ դուրս եմ գալիս ինված ուժերից։ Ինչ է ցնդել ես։ Դու գիշվել ես։ Ես ընդհանրապես այստեղ ով եմ, ոչ մարդ եմ, ոչ խոսք ունեմ, ոչ գործ ունեմ։ Ինձ ինչի ես հարցնում։ Մի քիչ արժանապատվություն ունեցեք, էլ այդ անտերը։ Գնա երեխեք ունեցի, նորմալ մարդ ջարի, լավ կյանքդ լավ դասավորի, գնա ապրի քո մարանգիստ։ Ես վատն եմ, իմ հետ գործ ունես, հավատա։ Մնաս բարով։ Առանց ինձ ծերացի։ Ես պետք է սպանեմ Իսմայլին։ Համբերիր։ Համբերիր տղասնային կկկա քեզ մոտ։ Եղնիկների կածանը, շաբաթ և կիրակի օրերին, Armenia Premium-ի եթերում։